Heule nicht und Panik, ach danach. Anka Kutschung, Asadu, Miazum, Kajastan. Ազատություն բոլորին։ Բարելիկ Ռուսաստանը չեն տալիս, փակեր Վրաստանով, Պարսկաստանից ենք բերում 1-1, սենց այս կարգի միշտ բարելիկի խնդիր ենք ունեցել, չէ՞։ Վերջ, նայեց, հետո այս քարտեզը տվեց էլի ինձ, ոչինչ չասեց Պասկենը։ Այդտեղ էլ ես հասկացա, որ ինչ-որ բան կարգին չի ես անտես նրա։ Հետո 91 թվականի, Վարդան ջան, հետ գնամ մի հատ էլի։ Այո։ 91 թվականի դեկտեմբեր 30-ին բանի, ուրեմն օրմացիկ Արաբոյի տղերքը բանում էին, Բուզլոխի գալքի սարևունց էր մորացել է մարդ։ Ղոչազը։ Բուզլոխի Խշահումյանի։ Հա, Ղոչազ, Չապազ, Չապազ։ Էլի է ուրիշ անուն ուներ։ Մրավը։ Չէ, այս մեկը Շամպրապտուկ էր։ Հա, Շամպրապտուկը Վերիշենի վրա էր։ Վերիշենի վրա էր, այն դիմացի սարը։ Ղոչազը, Ղոչազը, թուրքերեն ասում են Ղոչազ, մերոնք ասում են Քյապ, մի րոպե։ Ղոչազը լաչինում էր։ Չէ, հեսա կասեմ, մի վարկյան։ Հա, հասկացա։ Ջամբաս, Ջամբաս։ Հա, Ջամբաս, Ջամբաս։ Ջամբաս սարի գլխին, մեր դիրքերն է, Պեաձև Խրամատը։ Ջամբազից արդեն դա գալիս էր, Ջամբազից հետո գալիս էր Գետաշենը։ Հա, արդեն ասում է Գետաշենի, հա, բարձունքն էր դա համարվում։ Այ, դա մեր դիրքերն է, Վարդան։ Դա Բուզլոխ գյուղի հենց վերևն է։ Այո։ Երկի Բուզլոխի վերևը, Ջամբազը։ Այո։ Պեաձև Խրամատը, գագաթին, դեմից քերծեր է, այն հետևի կողմից անտառ։ Եվ մի քիչ որ իշնում ես ստորոտում մեր դիրքերնա, իշնում ես երրորդ դիրքնա, երեք դիրք ունեի։ Դեմը Սարիսու գյուղնա, ձորա, ձորի հակարակողմ Սարիսու արդեն թուրքական գյուղը և թուրքերի բազանանդը։ Դեկտեմբերի 30-ին, 91 թվականի, տեղի լրբերը Շահումյանցի, հայը, բարձանում են դիրքերը, տղաներից մեկի ծնունդը, խմում հարբում են, հարբեցնում, գնում թուրքերին ասում, սրան գալիս գլխատել են տղերանց գլուխները տարել, դիրքերը վերցրել։ Այսինքն այս դիրքերը վերցնելուց հետո սկսել են կրակել ներքևի դիրքերի, մյուս դիրքերի և ամբողջ այդ երեք դիրքը վերցրել են իրենք։ Այո։ Բուզլուխ շրջապակման մեջ է, Էրքեզը, Բուզլուխ, այն ներքևն է Թոդանն է, Թոդանում տանկ ունեն, տանկեր ունեն։ Այսինքն Ագնևոյ տանկային կրակով պահում են ներքևից, վերևից դեշեկան դրած, հնարավոր չէ այդ վերին շենից, այն Ջիվանը, Կոլյան, Վարդան, որ խփվել էին, այդ տեղով հնարավոր չի իշնել Բուզլուխ, այսինքն այն տեղի տղերքը շրջապակման մեջ են, դե բնակի չկար այդ փախել էին։ Հիմա պետք է ազատագրեինք, այդ դիրքերը նորից հետ վերցնեինք, այս լրբերին ամբողջ շրջանով մանեկա չգտա, փախած էին սրանք, փախել էին թուրքերի մոտ, իդեպ, իմացա պատմությունները ոնց ա եղել և այլ և այլ, մեծ օպերացիա կազմակերպեցի, և բանի Թանգամյան համոն, մեր հրաշք համոն, աշտարակի, խենտը, համոյից ասել է, Համոջան, դու քո ալազաններից բեր, ահագին այդ ռելսերից բերել էր վերտալյոտով, հետո Եղվարդում մանկար, ռազմական գործարան ունեինք, Արթուր
երկու արթուրներ էին, տնորեն եւ գլխավոր ինժեներ տեղակալը, արթուրներին խնդրել էին, որ սնարիատները լրի բայվո էին դարձրել ընդեղ այդ գործարանում, մի 40-ակ վիստրել, ու այդ էլ համոս ասել էի, գնաց բերեց, վերջը, այդտեղ մի հատ կամաս կար, մի հատ չաղ կալաչկերով տղա էր, անունը չէր, Ասատուրը, Ասատուրը ապրեց, նոր կամաս էր, այս վախկոտ տղա էր, բայց շատ երեխեք ուներ, Ասատուրը, բանը, Մանասիշենի գյուղից, հա, իրազ մասի ես գրել եմ, հա, Ասատուրիս վզից բռնեցի, որովհետև վախկոտ էր, շատ վախկոտ էր, կինը զոհվեց Միքայելոց Ասատուրի, այդ ժամանակ, հա, չէ, Շահումյանից մի քանի ամիս ընկնելուց առաջ կինը զոհվեց, երեխաները վիրավորվեցին, մինչև հիմա երեխաների հետ կապ ունեն, հա, այն ռմբակոծումների, այո, այո, ուրեմն կամազը վերցրի, այն դպրոցից անկյունաչափ փոխադրիչ վերցրի, այն վարպետների շոուլ վերցրի, բան, ու այս կամազի այս սամասվալի վրա ռեակտիվ ուստանովկա սարքեց, հիշում եմ, հիշում, դու հիշում ես, հա, հիշում եմ, հիշում, այդ մեքենա, ուրեմն սա ինչի համ իմանալ վերիշելու համար, համ կարևոր բանը, թե ինչ էր կատարվում, որտեղ էր հիմքերը դրված Շահումյանը անձնելու, այո, փաստեր էլի, հետաքրքիր են սա, վերջը, տանը մի բանը, հաշվարկներ եմ արել եւ այլ, առաջը առավոտ 4-ին օպերացիան, կամազը քշում գնում ենք Վերիշեն, գլխին դնեպրիկն է, այդ բանի ջամբազ շամպրապտուկից ներքև, այդ Վերիշենի վերև մի հատ հարթություն կա, այդտեղ կա էս 19-ն դրած, այո, դնեպրիկի բաներ, հրետանին էր, հա, ուրեմն ես անցնում եմ դնեպրիկին, իշնում եմ դեպի Թոդան, լսում եմ արդա, հա, լավա, լավա, բանը, պատկերը բանի, հա, մի պահ գոնը կորավ, հա, ձայնը լողում է դրա համար, հա, չէ, ես լավ եմ լսում, հա, դե լավա, ուրեմն ես այդ կամազում անցա Համոյի հետ էի, Թանգամյան, Համոն էլ բանի անունը ինչա, բերել այդ ուզմանայի, թե ոնց է իր բերած զենքը թուրքերի գլխին թափվում, ուրեմն թեքով իջա ներքև, եւ գիտեմ, որ շատ արագ պետք է աշխատեմ, որովհետև այն ներքևից Թոդանից ինձ տանկը խփելու է, հենց տեսա, այո, շատ կարդ ժամանակ, շատ արագ կանգնում ենք, մեքենան կանգնեց, սամասվալ արեց, այնքան է բարձրացնում, են անկյունաչափով հաշվարկային դիրքի աբերում, նայեմ, այո, այդ շովուլով, բանով, պատշարի տես, ուրեմն առաջի կոճակը սեղմում եմ, այս թռավ վրտիրը օդում պայթեց, ասի Համոջան, այս ինչ արա, այս, ուրեմն այդ հրթիրի վրա, այո, սենց սամո լիկվիդացիայի բան ունի, թայմեր ունի, հա, հա, ինձ այն ռելսերը, որ անցնում է, այնտեղ կոնտակներ կա, կպչում է, թայմերը սկսում աշխատել, որպեսզի ժողովրդի վրա չընկնի, օդում պայթում է, հա, հասկանալի է, շատ արագ երին վայրկաններ ատևում էլի այդ բանը, թե պատճառին, շատ արագ գուպցին վերցնում այդ մի երին մի 40 վայրկան էլ չտևեց, այդ լարերը կտրտում եմ, հրթիրս պատրաստա, ուրեմն գնացին ուղիղ այդ բանը, մի 4-ատ հրթիր կսեցին կավ ուղիղ այդ Սարիսուի հենց գյուղի վրա ու այդ բազաների վրա, մեր ու մանուկ անասուն ու չգիտեմ կով ու բան, փախած գնում են թուրքերը, զինվորու բանը, խառը, դե հրատակում նայում, Ալազանի ձենն էլ մեկնակ հերիքա, հա, բայց այս տղերքը ուրեմն 2.5-3 կիլոգրամ տրոցիլ են լցնում մի այն գալուկայի մեջ, այն երկար բաներից էր, 2 մետրանոց հրթիրներից էր, և մեջը վարդան պարուրով կատանկային դնում սենց, սա պայթելուց կտրտվում էր, բարակ կտոր բեկորներ առաջացնում սենց, ասկովիչնի
բանը բեկորային հրթիռը բերկորային հրթիռ հա ուրեմն մենք էլ դնեպրիկի մոտից այդ Ղարաբաղցի Շահումյանցի մեկը վազելով գալիս է թեվա բանը կամանդիրն ասում է մի կրակի ասում է ոչ կրակի մարա թե հա ասում է մի կրակի ասի գնա ասա չեմ կրակում Մինչև ինքը դնեպրիկին հասավ, այն բոլոր վիստրելները կրակեց այդ Սարիսուի վրա, դա ինչի համար արդ։ Դեմից ավարանցի տղերքը պիտի բարձրանա, Ռազմիկ նա, Միասնիկ նա Մալխասյան եւ 18 հոգի ավարանցի։ Ուրեմն նայ, պայմանավորում ենք, որ 6 հոգի տղացի Վարդան։ Պետք է գնան շրջանցեն Սարի հետևից անտարից կան այդ ջամբասի գլխի այդ պեաձև Տիկերի վրա միջի թեկունքից։ Այո, թեկունքից կրակ։ Տիկերի ուշարությունը պիտի շեղվի դեպի անտառը, ավարանցիներս պիտի բարձրանան, միանգամից հենց խրամատի վրա են դուրս գալիս։ Ու գնդակահարեն, այս ամբարձրագրի խնդիրը։ Շատ կարևոր պատմություն են պատմում։ Այո։ Հետո ցերեկով որ նայեցիք այդ ավարանցիները ո՞նց են բարձացել, դա հնարավոր բան չէր Վարդան ջան։ Ավարանցիները մենակ կարան։ Բարձրանում են վերև Ռազմիկը Պետրոսյան։ Այո։ Ես էլ հերադիտակով հետևում եմ ամբողջ process-ներին, երևում է եւ կապ եմ պահում, իհարկե որ ներդաշնակ գործենք։ Իմ խնդիրն է բազային խփեմ, որ տղերանց բանը, այդ թուրքերը օգնություն չգան, որ տղերքը միայն դիրքերի վրա աշխատեն, էլ։ Այո։ Այդ 10 հոգին դե քիչ են, այդ առիթ բոմակի համար։ Ռազմիկը պատմում է հետո։ Ահա։ Ասում է մտեցա մի հատ թուրք այդ խրամատի գլխին կանգնած տայմա։ Մենք էլ մտնում ենք իրը։ Հա։ Չի պատկերացնում թուրքը թե հայ։ Չի պատկերացնում որ այդ քերծերով մարդ դուրս կգա։ Մտածում եմ որ իրենց հետաքրքրությունն է։ Ահա։ Չեն չի անում։ Հա։ Մեկն է ախմախներից մեկը Աբրամը կարծեմ։ Հա։ Հայերեն բնականաբար բլբլում է, այս ժողովը որ հայերեն բանից բարձում է։ Հա։ Թրջումը խրամատի մեջ, Ռազմիկը երկու նռնակով։ Հա, մի 40 մետրից պատկերացրու։ Գցե երկու, մեկը բլինդաժի մեջ էր գցել, մեկը խրամատի։ Եվ բանը Գինեսի ռեկորդ է սահմանել։ Գինես նի հար մի հար, բայց այդքան շքրի դուք ես։ Երկու նռնակով գravel են վերևի դիրքերը։ Մի քսան օրը հետո նոր այն տղեր կոր պիտի գան ուշարությունը շեղեին Ղարաբաղցի։ Նոր գալիս տեղ են ասում։ Հա։ Զենքերը վերցնում, ռացիան վերցնում, սարի սկսում են իջնել, լեվեն անտար չկա, հիշում ես։ Այո։ Սարից որ իջնում են, այս ներքևը հարթությունը ու թուրքերն են, մի հատ BMW, մի հատ BTR-ը կանգնած դեշեկայո։ Խփում են ամբողջ այդ բուզլուխի դաշտերը։ Դեմը։ Հա։ Տղերքը 18 հոգի, 6 հոգի են տեղացի ուղի գնում են թուրքերի վրա։ Հլա տեսարանը պատկերած։ Նրանք տեխնիկա է։ Հա, ներքևից մի թուրք։ Հա։ Թուրքերենով ասում է, ինչ ա ելել։ Այս տեղացի տղերքը, որ թուրքերեն լավ գիտեին, այս թուրքի ռացիա, որ վերցրել են, չէ՞, սատացրած։ Հա։ Պատասխանում են թուրքերեն, հեչ էսա գգան կպատմենք։ Հա։ Հա։ Դեմ դիմաց լաբոյի դուրս են գալիս, մոտ են մեկ քրակային հերարության, սկսում են կոտորել այդ թուրքերը։ Սրանք մոլորված, խառնված անակնկալի, բետերի խփել են բեմպեն փախավ։ Հա։ Այն երրորդ դիրքը առանց կռվի թողել փախել է։ Դե նայեմ, որ այդ բազային այդ հիմնական այդ բանը իրենց բազան այդ երկրորդ փոսն է մեջտեղի։ Հա։ Ուրեմն Բոլորին ջարդել են։ Աբրամը զվազումա մի հատ թուրքի հետևից։ Ահա։ Երկսո մտնում են ձոր։ Ռազմիկը պատմում, ասում է մտածում եսին է բանը։ Ասում է մեկ էլ տեսա, էլ չեն երևում, ոչ Աբրամը, ոչ թուրքը։ Մեկ էլ թաք մի կրակոց է գալիս ու սպասում ենք ձորից որը պիտի դուրս գա, էլ թուրքը թե Աբրամը։ Մեկը բանը, ասում է Աբրամը քրֆելու ես քու էսին չեն, այնուն չեն։ նանեն մանենց դուրս է գալիս երկ ավտոմատուսին
Ասմասի, այ Աբրամ, ինչի՞ չէր կրակ, ասմարա պատրոն չունեի։ Առած պատրոնին գել է հետևից։ Է, բան է, հրաշկա, չէ։ Երկ է հրաշկա։ Հղերա, ոչ մեկի քիտ չէր արնել, լսի։ Հիմա, երբ որ ես այդ վիստրելենը կրակելուց հետո, առակ մեքենան կամազը հետ եմ հանում, որ այդ ծածկեմ բլրի հետ է վտան, եկա հաս այդ Դնեպրիկի մոտ, իջա, հերակտակով նայմ եմ ինչ ակատարմը տեղից, բեքին նայմ հրես, թնդանոտ է դրած թուրքերի վրա չի կրակում Դնեպրիկը, մեկ իլեմ աշկինիս չեմ հավատում, զորքը գնում աշ, թուրքերը գնում են սենց, դոշը լիք է էլի, խապելու թիրախա էլի, ասմ է բարա հենա, ես իչ պրիցելով խպի, ձեն չի հանում, ասի, բանի, Դնեպրիկ խպի արա, յապա միրն եմ ժիծել եմ նիստրելայով, այկ ես բան, այկ ես բան, նոր հասկացը որ էր աստեղ ինչ-որ ուրիշ մտածողությունքը կամ ես չեմ հասկանի, կամ ինչ-որ բանակատարվում էլ, Վարդան ճան։ Բայց Դրեմրիկը ինչ թվումա չգիտեր երևի այդ հանձնման ծրագրի մասին, որովհետև Դրեմրիկը գրելա, որ դավաճանություն եղել է Շահումյանում, Դրեմրիկի հուշադրություններն եմ ես ասում։ Հիմա, դե ինքը պիտի պարտարացներ իրան էլի, հիմա իմ ասացը պաստացի, պաստացի, պաստա, այո։ Եվ որ ինքը կոչված, եթե ես համոն չբերեր, հրետանին չսարկեի, այդ անդերը չկրակեինք եվ ինքը, եվ որ այդ կայս տասինով են բետե էր, բենպե պտի դներ, փոշի ասին էր օրենքով։ Եվ ուրեմը գրատնել ունենք, որը չի կրակել ընդհանրապես։ Գրատը ընդհանրապես չի կրակել, այդ կան վիստրելներով, բանով և այլև։ Այդ ուղակի միջանկյալ պատմեցի, որ որպես պատմություն դիպվածք նաև հետաքրքիր այնք էլ այդ բանի, և միասնիկը Մալխասյան պատգամավոր էր, նայմ ես, այդ տղեն բանի ինքը թկած ունի պաշտոնների դեսի դենի վրա էլի բանը, որեց մեկը երազեր են իր առածը անի, ինչ-որ ասենք արել այլ էտ ներկայիս բանի, չինովնիքներից, պատգամարներից, լա, ես միջանկյալ ուղակի հղում հիշեցրի միտքս գնաց, է ուր հասավ, Վարդան ճան, ուրեմ են Շահումյանի գաղթը, և 13-ին էր, հունիսի 13-ին, սկսվել է հունիսի 6-ից, հունիսի 6-ից, հրետանին մասսայականը սկսեց աշխատել, կեզ ժամը մի անգամ սնարյակներ են ընկնում բոլոր բնակավայրերի Վարդան ճան, և մեկ շաբաթ, երորդ օրը, ուրեմը շտաբում նստած բլոտ եք խաղում մենք, խարխապուտում, դեն նկուղում ենք բնականաբար, հետեղ եվ որ սկսեց են ռմբակոցել, բաներ ունենք, տրոցիլ ունենք, մի մեշոք, աբարանցիներին ասի, տարեք մի բանտեղ անտերը չգա պայթեցնելի, մեզ էլ իրենց, գիտես ուրը որտեղ էինք պահել, Վարդան, մեր տան դեմ է մի հատ փայտի զուգարան կար, իտ զուգարանի հետև է, էր չէ, պատահական տես է հետել, հետի կարծեմ մենք էինք տարել հետներս Շահումյան, մի գուծ է, չգինեմ, մեր ջոկատներ բերը, բորյան էր բերը, ուրեմ են նստած բլոտ ենք խաղում, նայ, սրանք ինչու մի շաբատ անընդհատ հրետանիով մշակեցին մեզ, մեկ շաբատ, պրոպեսյոնալներ էին աշխատում, ուրեմ են բլոտ ենք խաղում, մեկ էլ ռադիստ ունենք Սանվել էր անում,
պատրաստները ցերեկը դասում ենք իրար վրա, այսինքն գիշերը փռում ենք, այսինքն քնում, կոֆի քնում, հա։ Մատրաստները ցենց դասած ամի 10 հա։ Ռացիան դրած է, էր 105 էր կարծեմ։ 105։ Հա, ճիշտ եմ հիշում, չէ՞։ Բանի այս Սամվելես մենք բլուտ ենք խաղում, մենք էլ աչք սնգում Սամվելես, սա թեք սենց հայացքում նայում է ինձ։ Նայեց, ես չտենալու տվեցի, էլի սկսեցի բլուտ խաղում ու հետևում եմ Սամվելի վարքին, եթեր նա հետևում, գիտես, որտեղ ինչ ակատարում, ամբողջ ճակատի։ Մեկ էլ կասկան դրեց գլխին, լսի, այս կապը կապեց ես։ Այո։ Ակը։ Հետո ուշադիր ես թեք նայելով դեպի մեզ, 4 հոգով խաղում ենք։ Ես էի Տրոս Համոն էր, Վալոդյան էր, Օղրմածիկ, Կարապետյան, մեկ էլ տղաներից չեմ հիշում ով էր։ Կարո՞ղ է Բժիշկը։ Հա, չէ, դոկտորը գլուխ չէր դնում մեզ հետ, հետո չենք թողում մեր մոտ լինի։ Ստեփանյան Ռուբզիկը այն հրաշքը, շատ լավն է։ Վերջ ինքը ինչ բանում էր, իր կացարանում էր։ Բանի վերջը, մեկ էլ նայեցի Սամվելը ինչ արեց վարդան, իս մատրասները բարձացրեց, մտավ տակը լսի, հետո տղերանց ասել է, ձեն չհանեք, խաղացիք, խաղում ենք, ռումպեր ընկնում են շենքի կողքերը, դես դեն պայթում է անընդհատ, մի քիչ հետո, մի երկու-երեք րոպե հետո, բանը Սամվելը նորից այդ մատրասների տակից դուրս հանեց գլուխը, տեսա, որ իրեն չենք նայում ու անտարբեր բլոտ ենք խաղում, թե նորից կասկան հանեց, բան նավշնիկները դրեց գողքին, հետո հասկացա, որ բանը կատարվում, ուրեմն այս սրիկաները ինչ են անում, հոգեբանական հարցակում է, որ կողքերը տանութատ ռումբերը պայթում, ներվային համակարգը խախտվում է, այո, Եվ արդեն ենթագիտակցորեն վախ ես ապրում։ Այո։ Եվ թողում գնում եմ դիրքերը։ Դիրքերի տղերանց հեչ վեջը չի։ Չէ, դե արդեն սովորել է։ Հետո հասկացա, որ այդ երկու ժամյա հերթափոխ էր, չէ։ Սկսեցի կես ժամը մի անգամ փոխել։ Որովհետև այդ թիկունքում և որ ռումբերը պայթում են, դու ստրեսի մեջ ես, դիրքում վեճը չի, որովհետև ընդեն գնացել կամ խփելուս, կամ խփելու։ Եվ այդ փրկես, գիտես։ Եվ ասինքը, մեկ շաբաթ, Վարդան ջան, մեկ շաբաթ ռմբակոծեցին այս սրիկաները։ Ամսի 13-ի լույս առավ, ժամը 4-ին, մեկ էս սուերը, այդ բան, իստրեբիցելները, սկսեցին պատտվել ամբողջ շրջանով մեկ, ոչ մի ռումբու կրակոտ չեն արել, միայն պտտվել են։ Բայց մեկ ընդեղ զենիթային հրթիռներ ունեինք, Սամվել։ Հետ է ստրելաներ ունեինք, ուրեմ է ռազմամթերքը, ստրելաները, հակաուտային ինչ ունեինք, RPG-ները, համպուշները, այդ ամբոչը հանձնել ենք Շահենին։ Ֆագոտ ենք տարել, հակատանկային, այո, տվել ենք, ամբողջ տվել ենք, որովհետև Վազգենն ասել է, տուր կտակ իրեն, ինքն է ընդհանուր հրամանատարը, մենք այդ իր ստրուկտուրային մեջ ենք, մենք ինքնին դիվորը չկայացնենք, այն քեզ բան, բանն է, որ ասում են զինամթերքը չի եղել, տանկեր են ուզել, բայց ես որ հաշվարկում եմ, մոտավոր հաշվարկներով ընդեղ ունեցել ենք 3 BMP, 3 BMP, 2-ս, 4-ը BMP, 1, հասկան այդ քանակը բավական է եղել, ոչ միայն պաշտպանվելու, այլ հակահարձակում իրականացնելու։ Մի դարկ է, հետո այդ լեռնային պայմաններում բանի էր, լրի մեր ձերքին էր այդ դիրքային բոլոր առումներով պոզիցիոն, հա, ուրեմն սրանք ուրեմն առավոտը ժամը այդ 9-ի թե 10-ի կողմերն են, մեկ էլ բան է, բա շտաբում կանչում են բոլորին, գնացինք հասանք տեղ են, մեկ էլ կապվում են դիրքերից, որ բան ինչ-որ բան կարգին չի,
օգնության խնդիր կար, չգիտեմ, տեխնիկական օգնության երևիտի արդեն մոռացել եմ, ալավեր դու տղերքն էին, դե հորոմացի Սևոն էր մեր, Սևոն չգիտեմ, հիշում ես թե չէ, բանում էր, սպեցնազում էր ծառայել ռուսական բանակում, հրաշալի տիրապետում էր բոլոր զենքերին ու բանի, Սևոյս 1000 դրամ պարտքի համար հարևանը դանակահարեց սպագան։ Սարսափելի բան։ Բանը, այսա մեր, Սևոս ուրեմն… Հերոսին, հլը։ Այն բանի RPG-ով տանգին խպումը, ընդեղ այդ շեպեկի… Շեպեկի գարաչինարի կողմը, հա։ Հա, շեպեկ գարաչինարը այդ վերջի պոստը, որ մեր կար, բանի երկարկանի տուն էր կիսակարույց, վերևը չկար։ Հա, հա, կիսակար։ Անդեղ Սևոս վերևից տանկը տեսելա, վիստրելով էդ մեկ կրակում, այս անտերը, որ թրչում մի 50 մետրից են, թևերը բացվում են, չէ, RPG-յոթը։ Գնում համարա տանգին չխպած, մի անտեր ծարարի ճուղ կպչում, էդ ուղությունը պոխում է, ու տանգը տեսնում պաղջում է, Սևոս եկրորդ վիստրելն է գնում, նշան բրնելով սկսում է գնալ գնալ ու եկրորդ թարգից ընգել էր ներքև, չկրակաց էլ երկև, արմար պահի աստված ոգին լուսավորի, երկ երկու սիրուն հրաշկ աղջիք թողեց, տենց որ գնաց, մեն Սևոն գիրեմ, ինչև է, 17-ի բանը, ես գալիս եմ դիրքերը, կարաչինարի, հա, բան արեցին, որ ինչ-որ տանկերի շարժ կա։ Հասիկը, Սամվել, 14 պոստից, Մանասիշենի վերին պոստերից, չեն տես է տանկերի շարժը շեֆեկի կողմը։ Ենտեղից էին տեսել, լլի, բանդեղից էին, ներքևի չեր էրևում։ Հա, ներքևի չեր էրևում։ Հիշում ես Վարդանն էր Իջևանից։ Հա, Իջևանցի Վարդանը, Մանասիշենում։ Վարդանը հենց զանգեց ասեց, որ տանկերի շարժ եմ տեսնում և այլիվել, ենտեղ վիստրելները քիչ են։ Ես վիստրելները վերցրի տարա, համել բանի, ուզում է ենտեղ լինը, որովհետև ենտեղ ռապիրակար դրված գաղթուտում, 85 միլիմետրանոց, և ընդեղի տղերքը, տեղի տղերք են, միշտ խմած էին։ Դետի տեղացիներ էին։ Հա, տեղացիներ էին ու ես վստահ չէի, որ բանի, իրենք նորմալ են, նորմալ չեն, ասի գնան, որ այդ ռապիրան լացացնում է տանգին, չէ են է։ Հա։ Վերջ, այդ RPG-ների վիստելները բան չեն։ Հա, հուսալի չեն։ Հա, հուսալի չեն, հետո չգիտես ընդեղ և այլ վար, ինչ կլ, ինչ չինի, այդ էլ միատ պրարի վարեց, վերջ, ընդեղ առաջ չես արնի անտերը, վերջ, հետ եմ գալիս դիրքերից, գնացի տես ամեն ինչ կարգին ա, խնդիր չկա, այդ օրը խմած չային այդ տղերքը, բան, ռապիրաները ստուգեցի, սնարյադների քանակը, ինչ-որ հանձնականներ տվեց իրենց ինչ անեն, ինչ անեն, ընդեղ տես ինչ խնդիր կար, ընդեղ եթե հիշում ես խաղողի բաներ կար, դաշտեր էի, այո, այդ անդեր այդ լարերը, այդ սյուները, մեր շնամին էի, ընդեղ այսինքը դա պետք է տանկը, որ դուրս էր գալիս, պետք այնքան թողեին ենքա, ընդեղ պատուհան կարել իր, այդ անքը հասներ, տանքը հինց միատ քիթը տեսավ, հասկցում էին կրակել, սականում էր սյուներում կորչում էր էր, այսինք պտի վստահեին իրենք իրենց, որ գային առաջ, որ տանքը թողեն գա առաջ, այդ հարմար տեղը նոր տեղից կրակել, այս խնդիրներ, որ չվախենան էլ, որովհետև ֆիզիկապես վախենում էին ուղղակի, երկաթի կտորը էլ է անդերը, հետը պիխոտը չկա բան չկա։ Պատրաստված չէին տեխնիկայի դեմ կրվելին։ Հետո իրենց խմելը թուլացնում էր իրենց։
այդ բանի հետ եմ գալիս բան մանասի այդ բանը ինչ էր մանասի չեն չէ բանի մեր շտաբը կարա խարխապուտ խարխապուտ ծերացել եմ արդեն գալցեմ գալիս եմ խարխապուտ մեկ էլ Վալոդյան գազազած այն չա երել քրփում է ես սրանց ծնողը ես սրանց ես ինչ են անում արա բան ասանը Վալոդյան ինչ են թե հետո կասեմ բա ինչ հետո կասես սրա հիմա ասա թե հիմա այն ասեմ որ հենց հիմա նոր զանգեցին կապվեցին 17 պոստից հա որ ինջայի ձորը ձորակը փակել է Ղարաբաղի հետ կտրել են մեզ Ղարաբաղից այն բանի 17 պոստից որ իշնում են դեպի Թալիշ ինջայեն ձորը այն կոմերցիա ձախումը ներքև մի հատ պլաշետ կա հարթություն մի հատ տանկ մի հատ բետեր մի հատ BMP է բարձացել ու ավստրելի տակ պահում են այդտեղ ու վերջ այդ էլ Ղարաբաղից կտրվեցին անտերը վերջանում է այո